Ամերիկա բնակ երգչուհի Լուարա Հայրապետյանը, ով մանկական Եվրատեսիլ 2009-ին ներկայացրել է Հայաստանը Բարսելոնա երգով, օրերս ամուսնության առաջարկություն է ստացել սիրելիի կողմից։ Ինստագրամին իր էջում երգչուհին հրապարակել է հոլովակ, որին կից գրել է. «Ես գիտեմ, ինչ է սերը, քո շնորհիվ դու ինձ ամբողջացնում ես, ու ես չեմ համբերում կյանքիս մյուս մասն անցկացնել քեզ հետ»։ 07-22-22 լավագույն ժամադրությունը գրել է երգչուհին։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպիսի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։Իվոլ նորագույն տեխնոլոգիան հատուկ ռադիոալիքներով խթանում է թևերի, որովայնի գոտկատեղի, հետույքի, ազդրերի և ոտքերի մկանների տեղային զարգացումը, ճարպային շերտի չեզոքացումը և մաշկի էլաստիկության վերականգնումը։ Արդյունքն ակնհայտ է ու տեսանելի։ Խորհրդատվությունն անվճար է։